Digitane-ում մենք մեծ կարևորություն ենք տալիս կրթական ծրագրերի իրականացմանը, քանի որ հավատում ենք, որ որակյալ կրթությունը հասարակության կայուն զարգացման հիմնասյուներից մեկն է։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր ոք հասանելիություն ունենա լավ և որակյալ գրականությանը։ Այդ իսկ պատճառով գիրք նվիրելու օրվա կապակցությամբ իրականացրեցինք նախաձեռնություն, որի շրջանակներում մեր աշխատակիցները նվիրեցին գրքեր, իսկ Digitane-ը կրկնապատկեց դրանց քանակը և շուրջ 450 գիրք այսօր նվիրում ենք Խաչիկ գյուղի գրադարանին։ Խաչիկ գյուղի գրադարանը շատ հին գրադարան է, այն գործում է դեռ վաղուց։ Ունենք ակտիվ ընթերցողներ և շնորհակալ ենք, որ Digitane-ը այսօր գիրք նվիրելու օրվա կապակցությամբ մեզ նվիրել է շատ գրքեր, որոնք մեր ընթերցողներին շատ կողոգևորեն և կուրախացնեն։ Digitane-ի նվիրած գրքերի մեջ կան շատ հոգեբանական ու մասնագիտական կողմնորոշման գրքեր։ Շատ շնորհակալ ենք, որ մեզ այդպիսի հնարավորություն եք տվել, քանի որ շատ կարևոր է մեզ համար հետագա աշխատանքի ու ապագայի համար։ Մեր գրադարանում կային շատ գրքեր, բայց դրանք ավելի շատ դասական գրականությանն էին պատկանում, ու հիմա շատ շնորհակալ եմ, որ գրադարանը համալրվեց նոր գրականությամբ։